Դեռ քանի դեռ Մայր Աթոռում մենք պահում ենք մեսրոպագիր 36 տառատեսքը, ոսկեձույլ, բայց մենք երեխաց սովորեցնում ենք խեղված 78 տառատեսքերով, մենք մեր կոտրած ձեռքով մեր հրեշտակներին ոչնչացնում ենք, հոգին մարում ենք ուղղակի։ Դուք կարծում եք, որ հենց այդտեղ է թաքնված այն հրեշավոր չարագործությունը մեր այբուբենի այլասերման և այլայլության մեջ։ Միանշանակ, որովհետև անգլիացի հետազոտողները հետաքրքիր բացահայտում արեցին, Արեգ ջան։ Բանից պարզվեց, որ տեսողական կարդալու ժամանակ տեսողական նյութը, կարդացած նյութը գնում է ոչ թե պատկերների կենտրոն ուղեղի մեջ, այլ գնում է խոսքի կենտրոն։ Անչափ կարևոր բացահայտում արեցին։ Դրա համար երևի շատերը բարձրաձայն են կարդում։ Երևի թե, հա, երևի թե, հա, իհարկե։ Այսինքն, խոսքը ամենահետաքրքիր համակարգն է բնագիտական ֆիզիկայի տեսանկյունից։